Սանցկես հրապարակում հարահավաքեն կան։ Սուրը ելի է։ Սուր։ Հագտոցնես հավի։ Համեցեք ներս, համեցեք։ Համեցեք դարձար կամպոտկան։ Չէ, շնորակալություն, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հավ է։ Շատ բարև։ Ասում ակադեմիան մեծ աշկերս չի ջոկ։ Ինչ չի դիտել։ Ես ձեզ։ Դիտինձ։ Լավ է դիտում։ Համեցեք, դենց չնա, իմացեք, որ ձեր իմացեք, որ ձեր պաշտպանում եք։ Շնորհակալ եմ։ Ձեր խոսակցությունները լսում եք հեռուստացույցով։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Ես դուրս եմ աշխատում։